Բարև ձեզ, եթերում առողջություն հաղորդաշարն է։ Այսօր ներկայացնում ենք անցած տարվա ընթացքում ամենատարածված առողջական խնդիրները ըստ մեր հաղորդաշարի դիտարկումների։ Բնական է նաև ներկայացնելու ենք այլ խնդիրների զարգացման ամենադյուրին՝ անվտանգ և մաչելի միջոցները։ Իսկ խնդիրը իհարկե հենաշարժական համակարգի հիվանդություններն էին, քանզի սրանք ամենատարածվածներն են։ Ըստ վիճակագրության մեր բնակչության 90%-ը ունի այս կամ այն աստիճանի արտահայտված գանգատներ հենաշարժական համակարգի կողմից։ Սակայն մեծ մասը համակերպվում է դրանց հետ, շարունակելով ապրել և ուղղակի ու անուղղակի տարբերակներով վնասել սեփական առողջությանը։ Այս ամենը իհարկե ներկայացնում ենք տարվա ընթացքում մեզ հյուրընկալած հայտնի մարդկանց աջակցությամբ, առավել ուղղորդված ազդեցության նպատակով։ Ահա թե ինչու եմ առաջարկում հենց այս պահին վերհիշել մեր նախկին հանդիպումներից կարևորագույն դրվագները։ Արթուր Հունանյան, 44 տարեկան, ունի վնասակար սովորություններ, գանգատվում է ցավից ողնաշարում, ծախ ոտքում և աճուկում։ Իմ աշխատանքը կապված էր ֆիզիկական որոշակի վերնացան հետ և ուզում եմ հասկանալ, որ ես ի վիճակի կլինեմ աշխատելու, թե ոչ։ Միգուցե լսենք ձեզ։ Հակոբ Հովանեսյան, Քանաքերձետում բժշկական կենտրոնի վնասվածքաբանության և օրթոպեդիայի բաժանմունքի վիրաբույժ, Աքսիոմեդ վնասվածքաբանական և վերականգնողական կլինիկայի ղեկավար, օրթոպեդ վնասվածքաբան։ Փոքրինչ հեռվից եկեք, պատմեք ձեր գանգատների մասին, երբ է սկսվել, թե աշխատանքի առումով, թե ուղղակի սովորական քայլելու առումով։ Երկար ժամանակ չեմ կարողանում ոտքի վրա կանգնած մնալ, կարծես հոգնում եմ և այնպեսի ցավ եմ ունենում, որ պետք է կամ նստեմ, այսինքն արդեն անհնար է դառնում կանգնել ոտքի վրա։ Բացի դա, այս վերջին ժամանակներին սկսեց դեպի ձախ ոտքի սմում այդպեսի ցավ տանել, աճուկային, հա, մասն ասում այդ մասից, և տարածվել դեպի ներքև, նաև թմրություն եմ ցկում ոտքերը, որը անհանգստացեց ինձ, դամար որոշեցի ճիշտ ասած դիմել, որտեվ կարծես թե դա արդեն մի քիչ բարդ է։ Կոքսարտրոզը լինում է բնածին և ձեռբերովի։ Այն հոդի ախտաբանական երևույթ է ուղեկցվող մաշվածությամբ և ցավերով։ Լինում է տարաբնույթ վնասվածքներից, նյութափոխանակության խանգարումներից, անոթային հիվանդություններից, տարաբնույթ վարակների առկայությունից օրգանիզմում, որոնք հոդ են հասնում անոթների միջոցով, ոսկրերի ուռուցքային ախտերի դեպքում, ինչպես նաև այլ բնածին ու ձեռբերովի պատճառներից։ Ձեր մոտ առաջին աստիճանի կոքսարտրոզը զարգանում։ Ուշադրություն դարձրեք, որ քանել որ մարդը գալիս է բուժմանը նախապես կատարած հետազոտություններով, անցնում է խորհրդատվություն և զննում մասնագետի մոտ, ինչպես նաև պահանջվում է ճնշման և սրտազարկի չափում, հաշվարկում, որոնք հսկվում են նաև նախավարժանքների վարժանքների ընթացքում, ինչպես նաև կատարվում է քաշի ու հասակի որոշում, հաշվարկելու թույլատրելի ծանրաբեռնվածությունը, քանզի վարժանքները կազմակերպվում են հոդի բեռնաթափման սկզբունքով։ Ըստ ուսումնասիրությունների, ստորին վերջույթների հոդերի վրա ընկնում է մոտավորապես մարդու մարմնի զանգվածի 2/3 բեռը։ Բնական է, որ թույլատրելի ծանրաբեռնվածություն է համարվում դրա 1/4-ը և ոչ ավելին, իսկ նվազագույն շեմը որոշվում է ելնելով հիվանդության աստիճանից։ Կատարվող վարժությունների առանձնահատկությունը նրանք է, որ կատարելուց ծանրաբեռնվածություն չի ընկնում ողնաշարի սկավառակների և հոդերի վրա։ Նվեր Հարությունյան, Աքսիոմեդ վնասվածքաբանական և վերականգնողական կլինիկայի կինեզիստ ռեաբիլիտոլոգ։ Բարձրանում ենք մինչև թիակների ստորին անկյուն, ավել պետք չէ, ավել բարձրացման ժամանակ գոտկային հատվածում ծանրաբեռնություն ունենում դիսկերի վրա, որը պետք չէ։ Արտաշնչում ենք ուժ գործադրելու ժամանակ անպայման, նախ առաջինը, որպեսզի այդ որովայնի վարժության ժամանակ ճնշումը առաջանում ներսում, ծանրաբեռնվածություն չգնա սրտամկանի վրա, այսինքն սարյան հետադարձը դեպի սիրտ։ Երկրորդը սպազմ տեղի չունենա մկանների թուլացում լարման ժամանակ ու դիաֆրագմայի համար։ Այս վարժության ժամանակ և ձգքում հրաստաշկայատյան և մկանային ուժը ավելանում, այսինքն ինքը ընդհանուր վարժություն է։ Այս վարժությունն է կոնկրետ կոնքազդրային հոդի համար և հարակից մկանները բոլոր մկանախմբելու հանդերձ և ուժային աշխատանք է կատարում ծալելուց քաշի առաջ։ Հետ գալուց է էլի հասցաշկա, թե քարա գլուխին, թե զստագոտկային մկանի, թե ընդը որովայնի ուղին է, թե ծալելուց խա, լավ արտաշնչ։ Քանի որ քոմոդ գոտկային հատվածում է պրոբլեմ կա, իջեցնելուց մեջքը միջևը դնում եք, նոր ոտք է։
Մինչես կատարված վարժությունները հիմնականում կատարել ենք մեր տրինաժորով, այսինքն սրասցաշկա հիմնական նպատակային շրջանառության լավացումը։ Բացի այդ կատարել ենք նաև ուժային վարժություններ կոնկրետ քայլելու համար, որ ավելի հարմար լինի, ծանրաբեռնվածություն հորդի վրա ավելի շատ չլինի։ Ճիշտ ասած, նախ ասեմ, որ շատ զարմացած եմ ինքսին վրա, որ կարողացա ես ինձ այդպես ստիպել և տրամադրել, որպեսզի կարողանամ երեք ամիս պարբերաբար հարմարեցնել, նախ ժամանակային առումով գտնել ժամանակ, ուղղակի նպատակ էի դրել, երևի թե դրանից էր, բայց եւ ստացվեց։ Ինչ շատ օգնեց այս ամեն ինչին վերաբերմունքը անձնակազմի անհատական մոտեցումով, շատ պատրաստական, բարյացակամ, դա կարծես թե տրամադրում է եւ առաջացնում է քո ցանկություն, որպեսզի նորից հաճախես, նորից գնաս, բավականին լավ ֆիզիկական վիճակ եմ եկել, համենայն դեպս աշխատունակության առումով բարձրացել եմ աշխատունակությունը եւ մինչ այդ եթե կար տարակուսանք ես կարող եմ աշխատել հետագայում թե ոչ, այդ տարակուսանքը իմ մոտ իսպար վերացել է եւ վստահ եմ, որ իմ ֆիզիկական վիճակը այս պահին արդեն ինձ թույլ կտա հետագայում իմ գործունեությունը ծավալել, հատկապես իմ աշխատանքային պարտականությունները կատարելու, որը շատ կարևոր եւ շատ էական էր ինձ համար եւ ընդհանրապես երեւի վերականչուր մարդու համար։ Առաջի հայացքից թվում է, թե դա ուղղակի մարմնամարզություն է կամ ուղղակի այն սրահներում, որտեղ պարապմունքին աշխատում, հա ֆիզիկական մարմիններ կառուցում, կերտում, բայց սա դա չէ, այլ նեղ մասնագիտական շատ կոնկրետ հստակ վարժություններ են, վարժանքներ են, որոնք բերում են էֆեկտիվության եւ նայելով շատ վարժություն եւ կատարելով նաեւ զգում ես ինչպիսի ազդեցություն ունի կոմակաների մարմնի վրա։ Ես ուրախ եմ նաեւ, որ չսխալվեցի դիմելով այս մարդկանց այդ վնասխաբանության կենտրոնին կոնկրետ եւ շնորհակալ եմ նրանց բարձր պրոֆեսիոնալիզմի, մոտեցման եւ այս ամեն ինչի համար, որովհետեւ ես նոր տարվա նախաշեմին այսպիսի տոնական ժամանակաշրջանում ինձ գնում եմ բավականին լավ, պատրաստ եմ աշխատելու եւ շատ ուրախ եմ, որ իմ մոտ բավականին մեծ առաջընթացներ եւ փոփոխություններ առաջացան վերականգնման։ Բնականաբար պետք է շարունակեմ, այդպես նաեւ ասեցի մասնագետները, որովհետեւ սա մի քիչ որոշ առնում, նաեւ երկարաժամկետ է տևելու։ Ես փորձել եմ այս փուլում երևի թե լողավազանի, այտենց մի 3 ամիս լողավազանի փուլում նաեւ անցկացնել, տաստված որ այս օծի տարին գալիք իմաստություն բերի եւ մարդիկ հասկանան շատ կարեւոր բան այդ իմաստության արդյունքում, որ առողջությունը շատ կարեւոր հաստ է։ Եղեք առողջ, շնորհավոր նոր տարի։ Հարգելիներս, այս պահին ձեր ուշադրությանն ենք ներկայացնում բուժական վարժանքների խումբ, որը կարող են կիրառել ինչպես միանգամայն առողջները, այնպես էլ հենաշարժական համակարգում տահաճ զգացողություններ ունեցող բոլոր անձինք։ Դրանք առանձնատուկ պայմաններ չեն պահանջում, այնպես որ կարող եք գրել կամ հիշել։ Ուշադրություն, այս ամենը շատ կարևոր է ձեր առողջ և ճկուն ողնաշարի պահպանման համար կյանքի ընթացքում։ Վարժություն առաջին։ Ձեռքերը մեկնած առաջակվեք։ Կրացեք առաջ ուղիղ պահելով մարմինը և կրունկները հատակին։ Զգացեք լարվածություն։ Վարժություն երկրորդ։ Հատակին որովայնի վրա պառկած պահեք ծնկները ուղիղ։ Ուղիղ բարձրացրեք իրանը 20 աստիճանով հատակի մակերեսից։ Դանդաղ վերադարձեք ձեր սկզբնական դիրքին։ Ապա նույնքան բարձրացրեք ոտքերը։ Վարժություն 3. Պարկեք մեջքի վրա ուղիղ։ Ոտքերը ծնկան հոտում ծալեք այնպես, որ սրունկները լինեն ուղահայաց հատակին։ Լարեք որովայնի և հետույքի մկանները բարձրացնելով կոնքը, ոչ շատ բարձր։ Չպահեք շունչը։ Վարժություն 4. Պարկեք հատակին մեջքի վրա, դեպի վերև ծալած ոտքով։ Ծալած ոտքը տեղափոխեք մյուս ոտքի վրայով և սեղմեք ծունկը ձեռքով դեպի հատակը։ Այդ ընթացքում հակառակ ձեռքը ուղիղ պահեք և նայեք այդ ուղությամբ։ Ապա նույնությամբ կրկնեք վարժությունը մյուս ոտքով։ Վարժություն 5. Ուղիղ կանգնեք մի ձեռքը վերև բարձրացրած, մյուսը դրեք գոտկատեղին։ Այդ դիրքում թեքվեք մի կողք ձեռքը բարձրացնելով գլխի վրայով։ Ընթացքում պահեք որովայնի մկանները նեյտրալ դիրքում, առաջ չկռանաք։ Հիշեցնեմ, որ եթե արդեն կան խնդիրներ հենաշարժական համակարգի կողմից, ապա պետք չէ ոչ ինքնուրույն, ոչ համացանցի օգնությամբ և առավել ևս ոչ էլ կողմնակի որևէ մեկի խորհրդով անցնել ինքնաբուժությանը կամ կատարել վարժանքներ։ Հարկավոր է նախ և առաջ դիմել ընտանեկան բժշկին, ապա անցնել խորհրդատվություն։ Հետազոտություն հնարավոր է այդ ամենը կազմակերպի պետական պատվերի շրջանակներում, եթե գանգատները հավաստի են։ Այնուհետև ձեզ կառաջարկվի բուժական ծրագիր, այդ թվում և բուժական վարժանքների միջոցով։ Պետք է ասել, որ հիվանդությունները որքան էլ որ ունեն միևնույն ախտանշանները, միևնույն է սրանք տարբեր են, տարբեր նոզոլոգիական միավորներ են համարվում, որոնց հանդեպ մոտեցումը իհարկե տարբեր է։
Ահա թե ինչու եմ առաջարկում այս պահին ծանոթանալ մեր հաջորդ մասնակցի առողջական խնդրին մանրամասն։ Ինա Թևոսյան, Բալզակյան հասակի կին, վնասակար սովորություններ չունի, կանգատվում է ողնաշարից ոտք ճառագայթող սաստիկ ցավից։ Չգիտեմ, դա ինչի հետ կապված է։ Երկրորդ անգամ դա արդեն ինձ հետաքրքրում է զուտ այն պատճառով, ում մեղավորությունը իմ, թե այսինքն ոչ ճիշտ բուժման։ Եվ ինչից են այդ ծակոսները։ Մեր կատարած հարցումների տվյալներով բնակչության 90% ունի այս կամ այն աստիճան արտահայտված գանգատներ ողնաշարից, ընդ որում 50-55% գոտկային շրջանում արտահայտված ցավերից, դրա կեսն էլ պայմանավորված է գոտկային և գոտկասրբանային ճողվածքներով։ Մեջքի սուր ցավեր ունեմ, որը որ ճառագայթում է ոտքիս, ոտքերիս և առանձնատուկ ձախ ոտքիս։ Բայց աջ կողմը էլ է զգում ճառագայթում, թե միայն ձախ։ Տիգրան Քեշիշյան, Երևան բժշկական կենտրոնի ողնաշարի դեկոմպրեսիայի հայ-ամերիկյան բաժանմունքի բժիշկ ողնաշարաբան։ Չէ, միայն ձախ կողմ։ Որևէ շարժում կա, որ մեջքի ցավը սերում է, ասենք դեպի առաջ կրանս կամ հետ, աջ ցավ։ Երբ ցավում է, ես ուղղակի մի փոքր առաջ եմ գալիս։ Ավելի հանգիստ ես զգում դեպի առաջ կրանս։ Իսկ պատահում է, որ ցավը խփի դեպի վերև, կրծքային հատված կամ դեպի պարանոց։ Լինում եմ, բայց չգիտեմ, կապեմ այս մեջքի հետ, թե ոչ։ Մոտարապես ինչքան ժամանակա, որ զգացել ես մեջքի ցավեր։ 2 տարի արդեն։ 2 տարի։ Ես կապում եմ սա երևի թե նյարդերի հետ։ Իսկ դու նկատել ես, որ միգուցե ասենք որոշ շարժումներ չես անում։ Չէ։ Չէ, ազատ շարժվում ես քեզ չէ։ Ասում դու ունեք միջողային դիսկի ճողվածք։ Ճողվածքը կարելի ասել այո, վտանգավոր է։ Ինչին է վնասում։ Եթե ճողվածքը դուրս է գալիս այն կողմը, որտեղ ողնուը կամ նյարդը չեն անցնում, հիվանդը շատ անգամ չի էլ իմանում։ Իմանում է այն ժամանակ, եթե ճողվածքը դուրս է գալիս և սեղմում է կամ ողնուերին կամ ներվարմատին, որը դուրս է գալիս ողնուերին։ Ամենավտանգավորը իհարկե այն ճողվածքները են, որոնք միջինից դեպի աջ ու ձախ են շեղված և փակում են ամբողջովին ներվի ճանապարհը։ Այդ ճողվածքների դեպքում, մանավանդ եթե ժամանակին բուժում չի կատարվում, սեղմված ներվը ժամանակի ընթացքում սկսում է իր ֆունկցիան խափան։ Այսինքն, եթե ես չբուժվեի, բնականաբար շատ ավելի շատ ցավերս կլիներ, հա, թե ուղղակի բուժմանը հետևել է ցավի, ասենք, հանգստացում, դա արդեն լավ նշան է, նշանակում է ինչ-որ չափով ներվը կոնե ազատվել է ցավից։ Լավ, իսկ այսպեսի միավորը ունի ժամկետ, քանի տարի մեկ կրկնվելու։ Ոչ անպայման, առաջի հերթին եթե կատարվի հիմնովին հետազոտություն զննում և բոլոր դիագնոստիկ թեստերը, ասենք այս դեպքում ես երևի խորհուրդ կտամ, որ MRT մագնիտոռեզոնանսային տոմոգրաֆիա կատարվի։ Այդ հետազոտության հետևանքով մենք կարող ենք պարզել, թե ինչ չափի գրիժը, ինչ չափով է սեղմում ներվը, և դրա հետևանքով որոշել, որ տիպի բուժման մեթոդը ավելի օգտավետ կլինի։ Առաջ ստացանք մենք ձեր հետազոտության արդյունքները։ Գարի Հովանիսյան, Երևան բժշկական կենտրոնի կենսաբանական համակարգերի միջազգային ինստիտուտի բժշկա ախտորոշիչ կենտրոնի MRT բաժանմունքի բժիշկ ռադիոլոգ։ Ձեր մոտ հայտնաբերվել է գոտկային հատվածի վերջին L5S1 միջողային սկավառակի ճողված 5 մմ դրամաչափի կենտրոնական տեղակայման։ Այս ամենը իհարկե կարող են պատճառ հանդիսանալ այն բոլոր ցավերի, այն բոլոր նշանների, որոնք դուք հիմա ներկայացնում։
Փաստացի, հաստատվեց բժշկին մտահոգող վարկածը, ճողվածքի արկայությունը, իսկ բարձր տեխնոլոգիաների կիրառմամբ հետազոտությունը հաստատեց դրատեղակայումը, տեսակը, չափսերը, ըստ որի ինային ցուցված են ձգումներ, բուժական վարժանքներ։ Ուստի հարկավոր է դրանք կատարել համապատասխան նեղ մասնագիտացված ծառայություններում՝ քաշ հասակային ցուցանիշի, ոսկրային հյուսվածքի խտության և մի շարք այլ ցուցանիշների հաշվարկման պարագայում։ Ընդ որում, այսպիսի դեկոմպրեսիվ կոչվող բուժումը, այսինքն ձգումները, արդյունավետ են հատկապես պարանոցային և գոտկային հատվածների խնդիրների դեպքում։ Հիմնական իմաստը նա է, որ երկարաձգելու միջոցով միջուղային տարածքը բացվի, այսինքն այն տեղը, որտեղ որ գտնվում է սկավառակը, ավելի լայն դառնա և հնարավորություն տա, որ բացասական ճնշում ստեղծելով հետ քաշվի։ Քանի որ երկարաձգման ընթացքում մկանները կարող է մի քիչ ցավոտ լինել և դերվում է սառը տոպրակներ, որպեսզի այդ էֆեկտը իջեցվի։ Արդեն հաճախում եմ 7-րդ բուժական օրը, այսինքն պրոցեդուրաների 7-րդ միջին փուլում եմ արդեն գտնվում, և ասեմ, որ սկզբի երկու անգամը, երբ որ հաճախեցի, դրանից հետո մի փոքր սուրցավեր էր, մի գուցե և այդ ձգումներից էր, բայց արդեն 7-րդից հետո գրեթե ցավերը նվազել են։ Ընթացքում երկու պրոցեդուրա եմ անցնում, տևողությունը մեկը 20-22 րոպե է, մյուսը մոտ 10-12 րոպե։ Բացարձակ ցավոտ չեն, ընդհակառակը շատ ավելի հաճելի է, հանգստանում եմ օրվա ընթացքում այդ ռիթմից հետո, ուղղակի այդ կես ժամը կամ չգիտեմ տևում այնչքան 40 րոպե, ուղղակի հանգստանում եմ եւ նույն ժամանակ առողջանում, որովհետեւ առաջինը կարծում եմ, որ այստեղ է, երկրորդը հետո նա ֆիզիկական, դրա համար գիտեմ, որ շատ լավ կլինեմ։ Ես ինձ հիմա առավել առողջ եմ զգում և ուղղակի մաղթանք, ով ունի այս կարգի ցավեր, և ինչու այս կարգի, առհասարակ ունի առողջական խնդիր, պարտադիր կոչ եմ անում դիմեն բժշկի, որպեսզի դա ավելի չխորանա, չսրանա և լինեք առողջ։ Մաղթում եմ բոլորին առողջություն առաջի հերթին, շատ կարևոր է, միգուցե մի քիչ պրիմիտիվ է թվում, բայց շատ ավելի կարևոր է առողջ լինելը, ցանկանում եմ բարիություն, ցանկանում եմ, որ մարդիկ հավատան և չհիասթափեն, այնպես որ շնորհավորում եմ բոլորի սուրբ ծնունդն ու ամանորը։ Անշուշտ միանգամայն ուրախ լինելով մեր այս մասնակցի լավ ինքնազգացողությամբ, ուզում ենք իդեմս նրան և նրա հետ համագործակցող բժիշկների շնորհակալություն հայտնել տարվա ընթացքում մեզ հետ համագործակցած բոլոր բժշկական կենտրոններին և անհատ բժիշկներին։ Շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր սկզբից մինչև վերջին բուժական ծրագրի օրը համագործակցել և օժանդակել են մեր մասնակիցներին, այդպիսով արձանագրելով մեր և նրանց կատարած աշխատանքների արդյունավետությունը։ Նաև իհարկե ուզում ենք շնորհակալություն հայտնել մեր հաղորդաշարի հովանավորին, բազմակողմանի և արդյունավետ համագործակցության համար, որից ի դեպ օգտվում են ինչպես մեր հեռուստադիտողները, այնպես էլ մասնակիցները։ Շնորհակալություն ձեզ, հարգելիներս։ Իսկ այս պահին մեր եթերում պետք է լինի գովաստ, որից հետո մենք շարունակելու ենք ներկայացնել բուժական վարժանքների խումբը, այնպես որ ձեզ սպասում են դեռևս շատ հետաքրքիր տեղեկություններ։ Հանդիպում ենք րոպեներ անց, մնացեք մեզ հետ։ Ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ առողջություն հաղորդաշարին։ Հիշեցնեմ, որ այսօր մենք ամփոփում ենք անցած տարվա ընթացքում մեր կատարած աշխատանքների արդյունավետությունը, իհարկե մեր մասնակիցների առողջության վերականգնման առումով, և իհարկե ներկայացնում ենք բուժական վարժանքների ծրագիր, որը ընդունելի է ամենատարածված ախտաբանական երևույթի դեպքում, իսկ խոսքը իհարկե հնաշարժական համակարգի հիվանդությունների մասին է։ Այնպես որ ձեզ սպասում են շատ հետաքրքիր տեղեկություններ, սրանցից կարող են օգտվել ինչպես բոլոր առողջները, այնպես էլ իհարկե բոլոր այն մարդիկ, ովքեր ունեն տհաճ զգացողություններ հնաշարժական համակարգի կողմից։ Իհարկե սրա պատճառները պարզ են, մեր բնակչության մեծ մասը բաժանվում է երկու հիմնական խմբերի՝ նստակյացներից մինչև կենսանրաբեռնվածները, այնպես որ դիտեք մեզ համակուշադրությամբ։ Վարժություն 6-րդ. Խաչեք մի ոտքը մյուսի հետևից, թեքեք ձեր իրանը հետևից խաչած ոտքի հակառակ կողմի վրա, դուք կզգաք լարվածություն և ձգվածություն կոնքի դրսի մասում, թույլ մի տվեք, որ ոտքը սահի, ապա կրկնեք վարժանքը մյուս ոտքով։ Վարժություն 7-րդ. Դրեք ձեռքերը մեջքի կողմից կոնքերին, հետ խոնարհվեք մեջքով։ Վարժություն 8-րդ. Նստեք աթոռին ուղիղ դիրքով, ձեռքերը խայչելով կրծքավանդակի առջև, ուղիղ դիրքը պահելով թեքվեք դեպի կողք, կոնքերը չշարժելով,
ապա թեքվեք հետ և կրկին նույնը հակառակությամբ։ Թույլ մի տվեք, որ ձեր մարմնի քաշը տեղափոխվի կոնքի մի կողմի վրա և մի շարժեք ուսերը։ Վարժություն 9-րդ։ Մեջքի վրա պարկած հատակին կամ անկողնում ծալած ծնկներով, ծնկները միասին պահելով թեքեք երկուսն էլ ձախ ապա աջ։ Չցավեցնեք ձեզ։ Վարժություն 10-րդ։ Նստեք աթոռին բացված ոտքերով։ Կրացեք առաջ և կորացրեք մեջքը, որքան որ հնարավոր է։ Թուրացրեք մեջքը։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մենք ներկայացնում ենք ամենատարածված առողջական խնդիրները։ Իհարկե, այս ամենը մենք դիտարկել ենք առողջություն էջի շրջանակներում, այն պաշտոնական էջը, որը գտնվում է Facebook համացանցում։ Այսպես ուրեմն, մենք ներկայացնում ենք այդ խնդիրները, քանզի դրանք խաթարում են մեր ինքնազգացողությունը, նվազեցնում են կյանքի որակը։ Իհարկե, առաջացնում են տհաճ զգացողություններ օրվա ընթացքում ամեն վարկյան և ամենակարևորը, խաթարում են էսթետիկ տեսքը։ Ահա թե ինչու հատկապես երիտասարդները դրտում են ստանալ մասնագիտական բուժօգնություն։ Եվ ահա թե ինչու ես հենց այս պահին առաջարկում եմ ձեզ դիտել մի հիվանդության մանրամասներ, որը շարունակ երիտասարդանում և տարածվում է։ Խոսքը իհարկե օսթեոխոնդրոզի մասին է։ Հենց այս հիվանդությունն էր հայտնաբերվել մեր այս հանդիպման վերջին մասնակցի մոտ, այնպես որ դիտեք մեզ համակուշադրությամբ։ Շատ բարդ է ինձ համար քայլելը։ Դիանա Գրիգորյան, 35 տարեկան, վնասակար սովորություններ չունի, գանգատվում է քայլելու դժվարությունից, ոտքերի հոգնածությունից և սաստիկ ցավից ճառագայթող կոտկային հատվածից աջ ոտքը։ Մեր կատարած հարցումների տվյալներով 75% ունի այս կամ այն աստիճան արտահայտված ցավեր ողնաշարում զուգորդվող ոտքերի հոգնածությամբ։ 18 տարեկանում ինձ մոտ արդեն սկսվեց խնդիր, առավելևս ծննդաբերությունից հետո, այսինքն… Որ մասը սկսեց։ Մեջքից։ Ռուբեն Ասլանյան, Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի նյարդավիրաբուժական բաժանմունքի ավակորդինատոր։ Ցավը հիմնական խփում է դրսի մասից մինչև ծունգդ, այստեղից։ Այո, այ հենց դա է։ Իսկ սա։ Չէ, տեղ չունեմ։ Սա է։ Այո։ Միջվողային սկավառակի ճողվածքով հիվանդ մարդը երբեք չի կարելի 20-25 սանտիմետր ներքև իջնել։ Թող էլի չկպնի, բայց կռանալ այդ կան այդ աշչան հնարավոր չի։ Վերջի ժամանակատվացում եմ զգում, որովհետև ես ամբողջությամբ ձգված եմ քայլում։ Դա ինձ վնաս է տալիս ոտքից։ Կարծես թե իմ մոտ այսքան մկանային այս հատված ինքը այնքան բռնված է լինում, ինքը ուզում է միջև ծունգը։ Երբ որ լինում է ռադիկուլիտ, ողնաշարի կապանային և խոդային մեխանիզմները բորբոքական պրոցեսի մեջ են գրվում, սկզբնական շրջանում լյումբակո, այսինքն տվյալ հատվածի ողնաշարի կոտկային շրջանի ցավ է նշում հիվանդը, մի քիչ էս շրջանում էլ հնարավոր է։ Երիտասարդացել է օսթեոխոնդրոզ կոչված հիվանդությունը, որ հետևանքով ինչ է լինում, հիմնականում դիսկերը իրենց առացկականությունը, էլաստիկությունը, որ իր ամրությունը թուլանում է դիսկի, բայց երբեք տեղաշարժ չի լինում, կոպիտ ասած չորանում, ճակճկում է, այդ ժամանակ տալիս է տեղային ցավեր։ Այ ուրիշ բան, այդ ճակերից մեկը, օրերից մի օր պարի ժամանակ, կամ չգիտեմ ինչ շարժում եք արել, կամ նույնիսկ կարող եմ փոքրել ընկել եք և այլն, գոյությունը դիսկի միջուկի հատվածը, դա պուլպոս կորիզ է անվանում, ավելի փափուկ կրճիկային մաս, որը ճակից դուրս է գալիս, սխմում նեղ, որ բժշկական լեզվով կոչվում է միջվողային սկավառակի ճողված, բուժման տեսակետից կամ այլ մոտեցումներ, սորական ռադիկուլիտ ժամանակ, այլ մոտեցում օսթեոխոնդրոզին, այլ մոտեցում դիսկի ճողվածներին, այլ մոտեցում փոքրի ժամանակ, ուրիշ մոտեցում մեծի ժամանակ, ընդհուպ մինչև վիրահատություն, այդ տակտիկան պետք է հետազոտելուց հետո որոշի բժիշկ։ Դին այդ դեպքում բուժական ֆիզիոթերապևտիկ կուրսը ընդմիջվել էր նրա երկրից բացակայելու հանգամանքով։ Սա իհարկե կարող է բացասական ազդել նրա բուժական կուրսի արդյունավետության վրա։ Այսուհանդերձ, եթե հաշվի առնենք այն հանգամանքը, որ առաջիկայում նրան սպասում են տոնական էլ ավելի լարված ու գերծանրաբեռնված օրերը, մասնավորապես բարձրակրունկների վրա առավել թեթև հագուստով, ապա պետք է հասկանանք, որ կան բոլոր նախադրյալները մրսելու և իհարկե գերհոգնելու համար, ինչը ևս կարող է բացասական անդրադառնալ նրա ինքնազգացողության և առողջության վրա։ Ֆիզիոթերապիան ինքը ստացել է
գերբարձր հաճախականության հոսանք և փոփոխական հոսանք։ Պարազդատ Համբարձումյան, Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի մանուալ թերապիայի և մերսման մասնագետ։ Բուժական ֆիզկուլտուրա, մանուալ թերապիա, որոնք բոլորը նպաստում են օսթեոխոնդրոզներին, առանձին այնուր, որը կոտկասրբանային և դիսկոզեր և օսթեոխոնդրոզեր։ Այդ բոլորը նպաստում են ավակիման համար։ Հաստորեն ակտիվացվել է նյութափոխանակությունը, արյան շրջանառությունը լավացվել, դեղորայքի նպատակահովված ազդեցությունը։ Այո, դան դիսկոզ է, որտեղ ժողերի նեղացում է այնտեղ գնում, այնտեղ սնուցման խանգարում է տեղի ունենում, այս բոլորը նպաստում է, որպեսզի և նյութափոխանակությունը այնտեղ հյուսվածներում լավանա և ապաքինումը լավագին։ Ձինա, իսկ դու ինչ ազդեցություն և փոփոխություն ես ունկնում օրգանիզմի վրա։ Անկեղծ ասած 5 օր եկել եմ բուժման, հետո գնացել եմ Միացյալ Նահանգներ, հաշվի առնելով, թե քանի ժամ եմ նստած մնացել, 12 ժամից ավել, իմ վախը դա էր, որ ես արդեն օդականում չեմ կարողանում քայլել, հենց այնտեղ եմ ասել, որ երեխեք, իմ բուժումը փաստոն 5 օր հետո արդեն իր լուծումը ցույց է տվել, հա։ Դրա համար շտապեցի հենց վերադարձի, ասացի վերջի փուլն էլ հասցնեմ, որովհետև հասկացել եմ, եթե կիսատ թողում ենք, ինքը ոնց որ փաստոն անիմաստ է դեռ մնացածը։ Դրա համար ես երևի թե արդեն այն ժամանակն է, որ դեմ արդեմ եւ նաեւ մնացած բժիշկներն էլ ասեմ, որ շատ շնորհակալ եմ։ Միացյալ Նահանգներում էլ անընդմեջ ասում է, ինձ բուժել են իմ 15 տարվա ցավը հանել են, այնպես որ շատ շնորհակալ եմ ձեզ։ Այդ դու ճիշտ շեշտեցի, որ ինքնաթիռով որ թռել եք, երկար նստել եք, իսկ ակնացեցի հիվանդության համար հակացուցված, բայց քանի որ դու կարողացել եք, լավ է։ Ծանր աշխատանքներ չի կարելի կատարել, առայժմ չի կարելի, միջև այնտեղ ապաքինվեն։ Տեսի ի խորտն եւ բոլոր այն կանանց, ովքեր որ իմ եթերում արձագանքեցին եւ ասացին մենք էլ մենք այդ հիվանդությունը, հուսով եմ 2013 թվականին գոնե մեր հեռուստատիտողներից մի քանիսին կբուժեք։ Շնորհակալ կլինեմ դրա համար։ Ես ձեզ ուղղադարձ առողջություն եմ մաղթում, ուզում միշտ երանդուն լինեք եւ ամենակարևորը որ հույս եք տալիս ինձ, այտենց հույս տվող մնաք ձեր ամբողջ կյանքում, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, թող շնորհավորի մեր ամանորը, գալիք ամանորը, ձեր բոլոր հայազգի, բոլոր մարդկանց, թող ոչ մեկ չհիվանդանան, բարի բոլոր առողջ լինեն։ Շնորհավոր լինել ապրում։ Շնորհակալ ենք։ Առհասարակ, ողնաշարի և հնաշարժական համակարգի հիվանդությունների դեպքում կարող են լինել տարաբնույթ տհաճ զգացողություններ տարբեր հիվանդությունների պարագայում։ Իհարկե կարող են լինել նաև միևնույն զգացողությունները, բայց ունենան տարբեր պատճառներ։ Սա նշանակում է, որ բոլոր դեպքերում պահանջվում է մասնագիտական մոտեցում։ Ծրագրում կարող են ներառված լինել բուժական տարբեր միջոցներ՝ դեղորայքային, վիրաբուժական, մինիմալ ինվազիվ, իհարկե նույնիսկ լազերային բուժական միջոցները։ Այդ թվում նաև ֆիզիոթերապևտիկ, բուժական վարժանքներ և մի շարք այլ մոտեցումներ։ Ի դեպ, վերջին երկուսը կարող են կիրառվել որպես առանձին բուժական ծրագրեր բավականին երկար տևական ժամանակաշրջան, հատկապես կանխարգելիչ նպատակներով։ Այնպես որ այս ամենին պետք է վերաբերվել իհարկե լուրջ։ Վարժություն 11-րդ. Պարկեք ուղիղ մեջքի վրա։ Սեղմեք բռնած ծունկը դեպի կրծքավանդակը, մյուս ծունկը ուղիղ պահելով։ Այդ ընթացքում թույլ պահեք մեջքը։ Վարժանքը կատարեք նախ 1 ոտքով, ապա 2։ Վարժություն 12-րդ. Ուղիղ պարկեք որովայնի վրա։ Հենեք ձեռքերը հատակին և բարձրացրեք ձեր իրանը հնարավորին չափով։ Թույլ տվեք, որ ձեր մեջքը կախված դիպքում լինի։ Միլարեք նաև ոտքերը։ Այդ ընթացքում հետևեք, որ կոնքերը չբարձրանան հատակի մակերեսից։ Վարժություն 14-րդ. Ուղիղ կանգնազիրքում բռնվեք, եթե կա հավասարակշռությունը պահպանելու անհրաժեշտություն։ Ծալելով ծունկը, ոտքը ծալեք հետ, սեղմեք բռնելով թաթը, այնպես որ ծունկը գտնվի ուղահայաց հատակի մակերեսից։ Ստեղծեք լարվածություն, մնացեք ուղիղ դիրքում և մի արեք կտրուկ շարժումներ։ Վարժությունները սկսեք կատարել աստիճանաբար ավելացնելով քանակը, ինչպես նաև տևողությունը։ Կրկնեք մինչև որ առաջանա որոշակի ցավային զգացողություն կամ տհաճ լարվածություն։ Հենաշարժական համակարգի հիվանդությունների դեպքում դրական անդրադարձ կարող են ունենալ առողջ ապրելակերպի համակողմանի որդեգրումը, ունիվերսալ մարզաձևը, այն է լողը և իհարկե լող ձեր ցանկությունը, քանզի բոլոր հնարավորությունները այդ ամենի համար կան։ Հարգելիներս, թողարկման ավարտին հիշեցնում եմ, որ մենք հետևողական ենք լինելու մեր մասնակիցների առողջության վերականգնման հարցերին նաև հետագայում։
Իհարկե գալիք տարվա ընթացքում մեր հաղորդաշարը կներկայանա մի անգամ այն նորովի։ Այսուհանդերձ առաջիկա հանդիպումները լինելու են հատկապես ծննդի մասին, քանզի մենք պատրաստվում ենք ներկայացնել բավականին հետաքրքիր բանաձևեր տոնական օրերին ծննդից օգտվելու առավել գրագետ միջոցների պարագայում։ Այնպես որ հետևեք մեր թողարկումներին։ Իսկ միջև այդ ձեր առաջարկներն ու դիտարկումները մեզ կարող եք ուղղել մեր մշտական կոնտակտներով 055-09-26-27 հեռախոսահամարով, առողջություն շնիկ ativi.am էլեկտրոնային հասցեով։ Մեզ կարող եք գտնել նաև YouTube-ի և Facebook-ի առողջության էջերում, ուղղել ձեր հարցերը և ստանալ դրանց պատասխանները նաև եթերում։ Հանդիպում ենք մեկ շաբաթ անց նույն օրը նույն ժամին, այսուհետև նաև հանդիպելու ենք երկու շաբթի և ուրբաթ օրերին, այնպես որ առողջություն ձեզ և իհարկե շնորհավոր գալիք ամանոր և սուրբ ծնունդ։ Ցտեսություն։